Սիրելի հայրենակիցներ, նախ ուզում ենք ողջունել ձեզ։ Շնորհակալություն չենք հայտնելու, որտեղ սա բոլորիս պարտքն է։ Ուզում եմ շեշտել, որ այն միասնությունը, որ այսօր մենք տեսնում ենք, իզորու է ոչ միայն դիմակայելու վերջին օրերին կատարված սադրանքին, այլ լուծելու կարևոր խնդիր։ Իմացեք, որ մենակ չենք։ Դուք որտեղից եք եկել? Գորիսից։ Գորիս, ինչի համար եք եկել? Մեր Ղարաբաղի համար։ Մեր Ղարաբաղի, մեր հողերը պահելու համար։ Կարծում եք, որ այս պահին մեր 18-20 տարեկան զինվորները ձեր կարիք ունեն, որ գնում եք իրանց մոտ կաննել։ Կարիք ունեն։ Ինչո՞ւ այս կարիքն էլ ունեմ, բայց մենք պարտավոր ենք, որ պիտի գնանք։ Մենք պարտավոր ենք, մեր մեքին ծառայողներ եք եղել։ Դուք քանի տարեկան եք։ Հիմա 52։ Դուք կռվել եք։ Հա, այո։ 53 եք ես։ Հա, 53։ Հիմա գնում եք առաջին գից։ Որտեղ ուր ասեմ մեր կամանդիրները այդ ընդեղ գնալու։ Պարզ չի, այն ասիրական մղում։ Ոչ ենք տող ասել։ Մեր երեխեք հետան ճար զիվորների սատարով։ Հիմա դուք գնում եք առանչիկից, մեր 18-20 տարեկան սալդատներից առաջ կանգնեք, թե… Այո, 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 իրանք մեր հետ ենք առաջ կանգնեք։ Հետ է թալու համար, հետ կանելու համար, ինչ ենք անելու։ Եկել եք, որ իրանցից առաջ կանգնեք։ Դուք Սիսիանի այն ժամանակվա ջոկատից եք եղել։ Մինասյանի բանի։ Այո, այո։ Հա, հա։ Հայտնի Քելբաջարի գործողության դուք եք մասնակցել։ Քանի օր եք մնալու։ Իշխան պետք կլինի։ Իշխան կպահանջվի։ Ինչ տրամադրությամբ եք եկել։ Մեծ մարտական ասացենք, հետևը մենք առաջ կանգնենք։ Այսինքն դուք գնալու եք 18-20 տարեկաններից առաջ կանգնենք։ Անպայման։ Ինչքան եք որոշել մնալ ստեղ։ Մինչև հաղթանակ։ Որն է հաղթանակը։ Մինչև ձեները կտրվի, ձեները վերընկեն։ Take it.